Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ Տեր Եղիշե ավագ քահանա Սարգսյանին, վաստակավոր մանկավարժներ Պետրոս Բեդիրյանին և Պարքև Շահբազյանին մեծարում էին հարազատ բուհում։ Գևորգյան հոգևոր ջեմանի տեսուչ Տեր Գարեգին Վարդապետ Համարծումյանը նշեց, որ ավելի քան 140 տարվա պատմություն ունեցող կրթօջախի բոլոր դասախոսները առանձնացել են ոչ միայն իրենց գիտելիքով, մանկավարժական հմտություններով, այլև ջեմարանցիների սրտում հայոց եկեղեցու և հայրենիքի նկատմամբ սերը վառ պահելու բացառիկ կարողությամբ։ Միջոցառման ընթացքում իրենց ուսուցիչներին երախտագիտություն հայտնեցին նրանց սաները, որոնք այսօր կայացած հոգևորականներ են։ Տեր Եղիշե ավագ քահանա Սարգսյանը սպասավորել է ամենայն հայոց 4 կաթողիկոսների օրոք, եղել է Վազգեն առաջինի գավազանակիրը, ծառայել մեր եկեղեցու տարբեր թեմերում, եղել Գեղարդավանքի վանահայրը, Գևորգյան հոգևոր ջեմարանի տեսուչը, երկար տարիներ դասավանդել։ Նա մեր եկեղեցու վերջին 70 տարվա ձեռքբերումների և պատմության վկան է։ Բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Պետրոս Բեդիրյանն իրեն հատուկ հումորով ասում է, որ դեռ շատ երիտասարդ է, ընդամենը 85 տարեկան։ Քանի դեռ գործ ունես անելու, կյանքն առջևում է, համոզված է գիտնականը։ 2008 թվականին մանկավարժական գործից Պետրոս Բեդիրյանը հրաժարվել է միայն գիտությամբ զբաղվելու նպատակով, որ կարողանա ավարտին հասցնել իր կյանքի կարևոր գիրքը՝ դարձվածների ընդարձակ բառարանը։ 1430 էջանոց հաստափոր գիրքը հրատարակվել է 2011 թվականին, դրան հաջորդել է գիտնականի սուրբգրային թևավոր խոսքեր գիրքը։ Որպես գաղտնիք Պետրոս Բեդիրյանը մեզ ասաց, որ այս տարի իր հեղինակությամբ կտպագրվի ևս 2 գիրք։ 7-րդ երկնքում եմ։ Այն գլխից ես դեմ եմ եղել, որ մարդուն չեն գնահատում։ Ինչու՞։ Գնահատեք, մի չափ ազացեք։ Դրա կողքին ինչեր էին լինում։ Մեկը երկու տող բանաստեղծություն է գրում, արդեն քիչ է մնում ասեն, թե Չարենց է կամ թե Իսահակյան է, կամ մի վրձին է շարժում, արդեն Մարտիրոս Սարյանի տվեց անցավ։ Այդ աստիճանը իհարկե կոպիտ է, բայց ամենայն դեպս պետք է մարդը գնահատվի։ Ինչ որ տվել եմ, ինձ ավելիով է վերադարձվել, ասում է 96-ամյա Պարքև Շահբազյանը, որը կյանքի մեծ մասը զբաղվել է մանկավարժությամբ, Գևորգյան հոգևոր ջեմարանում դասավանդել ֆրանսերեն, հայոց լեզու և գրականություն։ Եղել է Վազգեն առաջին կաթողիկոսի ամենավստահելի մարդկանցից մեկը, նրա թարգմանիչը քարտուղարը, միջեկեղեցական բաժնի պատասխանատուն, Աստվածաշնչի արևելահայերեն առաջին թարգմանության նախաձեռնողներից է։ Նրա սաներն այսօր բարձրաստիճան հոգևորականներ են, կայացած մասնագետներ։ Մանկավարժությանը և վարչական գործին զուգահեռ Պարքև Շահբազյանը նաև բազմաթիվ թարգմանությունների հեղինակ է։ Ես շատ հուզված եմ, որտև երկար տարիներ բացակայելուց հետո առիթ ներկայացավ գրքին այս մթնոլորտում գտնվելու և հանդիպելու շատ հաճելի մարդկանց, որոնց տարիներ առաջ ծանոթացել էի, նոր սերունդի հետ միախառնվեցինք մենք։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց հայրապետն իր երախտագիտությունը հայտնեց մեծարյալներին, որոնց անձնուրաց աշխատանքի շնորհիվ հոգևորականների մի քանի սերունդ է կրթվել ու դաստիարակվել։ Հայոց հայրապետը հիշեց նաև իր ուսուցիչներին, որոնցից մեկը Պարքև Շահբազյանն էր, որը խանդավառել և ոգևորել է իրեն, գրքի նկատմամբ մեծ սեր արթնացրել։ Շնորհակալ եմ որպես հայրապետ իրենց այսօր, այն հունդերի համար, որ իրենք ցանել են, հունդեր, որոնք ավետարանական խոսքի համաձայն տվել են այսօր առատ բերք, առատ հունցք, ընմիո 30, 60 և 100, և այդ բերքը այսօր ես տնտեսության մեջ եմ կիրառում, բարիքներն եմ քանդում, օգտվում եմ, նրանց վրա հաստատում և կարոցում իմ տեսիլքների կարույցը, պայծառությունը մայրաթոր Սուրբը չմիացնի, այնքանով, որ մեր ուժերը մեզ ընձեռում են հնարավորություն։
Միջոցառման ընթացքում հայ հոգևոր եւ ժողովրդական երգերով մեծարյալներին շնորհավորեցին Գևորգյան հոգևոր ճամարանի երգչախումբն ու Լուիս Գվինտետը։ Արդեն 9 ամիս Երևանի Սուրբ Երրորդություն Եկեղեցու Երիտասարդաց Միության անդամներն ամեն շաբաթ մեկ օր անցկացնում են Ղարբերդի մասնագիտացված մանկատան սաների հետ։ Միասին տիկնիկային թատրոն են հաճախում, կինոդիտումներ են կազմակերպում Եկեղեցու հարևանությամբ գտնվող Հայաստան կինոթատրոնում։ Այս ամիսների մտերմությունը նախորդին վերածվեց նաև բարեկամության։ Երիտասարդաց Միության անդամները դարձան մանկատան մկրտվող սաների կնքահայրերը։ Որ մենք այս ամենը անում ենք որպես քրիստոնյաներ, անում ենք իմաստավորված, անում ենք Քրիստոսի համար, անում ենք Քրիստոսի փառքի համար, եւ ոչ թե ամեն մեկս մեր փառքի համար։ Եվ որպես այդ 9 ամսվա, հա, առաքելության ճանապարհի ծնունդ եղավ այս հոգևոր ծնունդը։ Նոր ընդունված երեխաներ կային, որոնք մկրտված էին, մենք որոշեցինք իրենց առաջարկությամբ իհարկե։ Ինձ թվում է շատ հուզիչ, շատ կարևոր բահալ երեխաների համար եւ մեր բոլորիս։ Գորը նախորդին երկար մտածել է այն պատասխանատվության մասին, որն ստանձնում է կնքահայ լինելով եւ հասկացել է, որ ոչինչ առանց Աստծո նախախնամության չի լինում։ Եթե Աստված այդպես է կամեցել, ուրեմն այդպես պետք է լինի։ Հավատացած եմ, որ այս Սուրբ Միրոնի օծությամբ այս մանուկները եւ ինչ որ չափով, եթե ոչ ամբողջապես, նրանք բժշկություն կգտնեն։ Անպայման հավատացած եմ եւ աղոթք են քղում առաստված, որ այս մանուկները խաղաղության մեջ կենան։ Ղարբերդի մասնագիտացված մանկատանն այս պահին 221 երեխա է ապրում։ Նրանց մեծ մասը հենաշարժողական խնդիր ունի։ Տնորեն է հույս ունի, որ եկեղեցու երիտասարդաց միության անդամների հետ բարեկամությունը դեռ երկար կշարունակվի եւ նրանք կօգնեն մանկատան աշխատակիցներին երեխաների առօրյան ավելի բազմազան դարձնելու հարցում։ Աստղիկ Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Մայիսի 25-ին եկեղեցականաց դասը ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ նախ մարտաճարում մասնակցեց գիշերային ժամերգության, ապա Հայաստանի եւ Արցախի թեմերում սպասավորող քահանաների տարեկան հավաքին։ Ժողովին ներկա էին թեմակալ առաջնորդներ, մայրաթորի 45 միաբան եւ 184 քահանա։ Տերունական աղոթքից հետո Գարեգին երկրորդ վեհապար հայրապետ նաղոթեց վերջին տարում կյանքից հեռացած հոգևորականների եւ հայրենիքը պաշտպանելիս զոհված հայ զինվորների հոգիների հանգստության համար։ Հավաքի քննարկման թեմաներն առնչվում էին հովվական, քարոշչական, կրթադաստիրակչական գործունեությանը, ծիսական կյանքին։ Ցեղական քահանաների կրթադաստիրակչական գործունեության վերաբերյալ զեկույց ներկայացրեց Տավուշի թեմի Շավարժ քահանա Սիմոնյանը։ Տեր հայրն անդրադարձավ երեխաների քրիստոնեական դաստիարակության հարցին եւ ժամանակի մարտահրավերներին։ Շատ կարեւոր է, որպեսզի հոգեորականը ամենուր լինի երեխայի կողքին, անգամ պատրաստնի խնդություններ անելու երեխայի համար, երեխային Քրիստոսի սիրով լցնելու։ Ծիսական հարցերի վերաբերյալ զեկույցներով հանդես եկան Տեր Զոհրաբ քահանա Մանասյանը Կոտայքի թեմից եւ Նշան քահանա Պանֆյորովը Շիրակի թեմից։ Տեր Նշան քահանան անդրադարձավ ծիսակարգային այն հարցերին, որոնք տարիների ընթացքում ուղվում են ծխական քահանաներին։ Սրբոց Հրիպսիմյանց եւ Գայանյանց տոների առիթով քահանայական ժողովների գումարումը մայրաթորում ավանդույթ է։ Հայոց հայրապետի առաջարկությամբ ստեղծվել է հայ քահանայության ներկայացուցչական մարմին, որ քննարկում եւ առանձնացնում է հոգեվորականի ծառայության նախորդ տարվա ընթացքում առաջացած խնդիրներն ու մարտահրավերները, որպիսի հոգեվոր խնամքը հարավել արդյունավետ կազմակերպվի։ Հայրապետը քահանայից դասին պատգամեց շարունակել նվիրյալ ծառայությունը ժողովրդին եւ մշտապես բարձր պահել հայ եկեղեցու հեղինակությունը, ամփոփելով նա կրկին անդրադարձավ Արցախյան վերջին իրադարձություններին։ Ես կուզեմ իմ գնահատանքի խոսքը արտահայտել Արցախյան վերջին իրադարձությունների հետառնչված մեր եկեղեցական սպասավորների գործնեության համար, մեր թեմերի, թեմակալ առաջնորդների և եկեղեցական սպասավորների։ Իրապես գնահատանքի արժանի է այն ոգին, որ արտահայտվեց մեր եկեղեցական սպասավորների կողմից, այն նախանձախնդրությունը, որ դրսևորեցին մեր թեմակալ առաջնորդներ հոգևոր իրենց սպասավորների հետ։
ջանացին ամեն կարելին անել, որպեսզի հնարավոր աջակցություն հասցվի Ղարաբաղի մեջ հայրենիքի պաշտպան մեր զինվորներին, նրանց ընտանիքներին, վիրավոր անձանց, իմ գնահատանքն եմ բերում նաև Մայրաթոր Սուրբեջ միազնի միաբանությանը, ովքեր նույնպես ամենայն հանձնարությամբ իրենց օգտակար ծառայությունն էին բերում։ Եվ այսօր շարունակում եմ գտնվել դիրքերում հայրենիքի սահմանները պաշտպանող մեր զինվորների կողքին։ Քննարկումներից հետո քահանայի ժողովը հանդես եկավ իր ամենամյա հայտարարությամբ, ստանալով ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությունը։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական Կյանք։ Եղեգնաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցու տարածքում պահպանված Վարդան Անցերոսամարտի քարե վկաներին անդրադարձել է դեռևս Ստեփանո Սորբելյանը։ Թերևս քչերին է հայտնի, որ այստեղ Վարդան Անցնահատակներ են ամփոփված։ Տարիներ առաջ եկեղեցու տարածքի բարեկարգման ժամանակ բացվեցին գյուտ կաթողիկոսի օծած Վարդանանց եկեղեցու հիմքերը։ Ըստ Ստեփանո Սորբելյանի, ավարայի ճակատամարտից հետո հայոց զորքի մի մասը Արփայի հովտով նահանջում է դեպի Վայոց ձոր, այնտեղից Արցախ անցնելու համար։ Պարսկական զորքը հետապնդում է հայոց զորագնդին, հայկական զորքը հասնում է Սրկղոնգ, ներկայիս Եղեգնաձոր և ամրանում մեծ ու կոփած օքարերով կառուցված Բերդում։ Մեծաթիվ պարսկական զորքը շրջապատում է Բերդը, նոր մի ճակատամարտ է սկսվում։ Պահպանելու համար մնացյալ ուժերը հայերը ճեղքում են պարսիկների շրջապատումը և շարժվում դեպի Վայոց ձորի լեռները։ Ստեփանո Սորբելյանի պատմությունը մեզ բոլորի շատ հայտնի էր, բայց դեռևս փաստեր չկային ապացուցելու համար, որ պատմությունը լիարժեք է, եւ տարիներ առաջ, երբ որ որոշեցինք մի փոքր տարածքը բարեկարգել, այստեղ հենց եկեղեցու անմիջական հարևանությամբ պեղվեցին եւ դուրս եկան եկեղեցու 5-րդ դարի եկեղեցու հիմքերը։ Մենք հնագետներ հրավիրեցինք, նրանք եկան, ուսումնասիրեցին եւ հաստատեցին, որ սա 5-րդ դարի այն եկեղեցին է, որ գյուտ կաթողիկոսը կառուցել է ի հիշատակ Վարդանանց այն նահատակների, ովքեր իրենց կյանքը հենց այստեղ տվեցին հանուն հավատքի և հանուն հայրենիքի։ Օրբելյանը փաստում է, որ եկեղեցին օծում են գյուտ կաթողիկոսն ու Սյունյաց Անանյա եպիսկոպոսը և 8 օր բազմամբող ժողովրդով տոնախմբություններ են կատարում, կազմակերպում նահատակների մասունքների հուղարկավորությունը եկեղեցու և Բերդի տարածքում, վկայում է իրադարձության համազգային նշանակության մասին։ Գյուտ կաթողիկոսի շնորհիվ Վարդանանց նահատակները հայտարարվում են հայ եկեղեցու սրբեր։ Դա փաստորեն գաղափարական հիմքներ ու սկիզբը Վահանյան շարժման, որ հաղթանակով պսակվեց Նվարսակի դաշնագրով։ Սա հիմքն է եկեղեցու, անմիջապես հիմքի վրա ենք մենք կանգնած, և չափերը, որոնք այստեղ նագետները վերցրեցին, հավաստեցին, որ բավականին մեծ եկեղեցի է եղել։ Եվ Ստեփանո Սորբելյանն էլ վկայում է, որ գմբեթավոր եկեղեցի էր եկեղեցին։ Ցավոք սրտի արդեն 13-րդ դարում եկեղեցին խոնարհված էր, հավանաբար երկրաշարժից, բայց տեղը որպես սրբատեղի պահպանվել է, և երբ որ հայերը վերադարձան Պարսկաստանից 1800-ական թվականների վերջերին, եկեղեցին վերակառուցվեց։ Արձանագրությունը վկայում է, որ եկեղեցին վերակառուցվել է 1878 թվականին։ Հին եկեղեցու հիմքերից թերևս միայն այս քարերն են մնացել։ Քարերից օգտագործվել են նաև Աստվածածին եկեղեցու կառուցման համար։ Մեկը հենց սա է, եկեղեցու դռան մոտ դրված քարը։ Նաև, երբ որ մենք նայում ենք, տեսնում ենք հին քարեր, որոնք մի փոքր ձևափոխվել են, մշակվել են և օգտագործվել են եկեղեցու կառուցման ժամանակ։ Սուրբ Աստվածածին եկեղեցուց շուրջ 150 մետր հեռավորության վրա է գտնվում քյոշկ ամրոցը, որտեղ առաջին ամենամեծ բախումն է տեղի ունեցել։ Օրբելյանը գրում է, հասնելով Վայոց ձոր գավառի մեջտեղը, Եղեգից և Մոզանգետերի միջև գտնվող քարաժայռերով պատած բլրի մոտ մեծ արյունահեղություն արեցին։ Հայ մարտիկները թշնամուն հերոսաբար են դիմադրում, նույնիսկ կոտորում պարսիկներին, բայց մեծաթիվ զոհեր են ունենում։ Ապա ճեղքելով շրջապատումը նահանջում են դեպի հյուսիս։ Բերդի և տեղին և տեսքին անդրադարձել է նաև հնագետ պատմաբան Սեթրակ Բարխուդարյանն իր «Դիվան հայ վիմագրության» աշխատության մեջ։ Բերդը լավ է պահպանված, խորհրդային տարիներին ծրագիր կար այն վերականգնելու, նույնիսկ Բերդին մոտ ապրող բնակիչներին փոխհատուցումներ են տրվել։
Քյոշքն իբրև անառիկ բերդ գոյություն է ունեցել քրիստոնեությունից առաջ երկրորդից առաջին հազարամյակներում, համարվում է Կիկլոպյան ամրոց։ Ամրոցի շրջակայքից բնակիչները հայտնաբերել են կենցաղային և ռազմական պարագաներ, որոնք պահվում են Եղեգնաձորի երկրագիտական թանգարանում։ Հայտնաբերված եկեղեցին ուշադրության և պետական հոգացության է արժանի, ասում են Վայոց ձորի թեմի հոգևորականները, քանի որ դրա հիմքերը վարդանանց հերոսամարտերից պահպանված անգնահատելի հիշատակներն են։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Վայոց ձորի թեմի երիտասարդաց միության անդամները պատրաստվում են ավարարի ճակատամարտի հիշատակին նվիրված միջոցառմանը։ Փորձից հետո բոլորը միանում են Եղեգնաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցում հավաքված ուխտավորներին։ Ավարարի ճակատամարտին նվիրված այս միջոցառումը Վայոց ձորում թեմի առաջնորդ Աբրահամ արքեպիսկոպոս Մկրտչյանի օրհնությամբ անցկացվում է արդեն 5 տարի։ Կազմակերպվում է թեմի երիտասարդների, պատմամշակութային արքելոս թանգարանների և պատմական միջավայրի պահպանության, ծառայության և տեղական իշխանության ջանքերով։ Ուխտավորները շրջում են վարդանանց նահատակների հետքերով։ Հետաքրքիր նաև այն է, որ Արևելյան Հայաստանի միակ տարածքն է, որ վարդանանց մարտերը շարունակվել են այստեղ։ Քյոշքից հետո ուխտավորները ուղևորվեցին Շատինի Ժամտուն կոչվող եկեղեցի։ Վայոց ձորը հատկապես հարուստ է վարդանանց նահատակների հիշատակին նվիրված սրբավայրերով։ Ուխտավորների երրորդ կանգառը Ոստինգ և Արտաբույնգ գետերի միախառնման վայրն էր։ Այստեղ զոհվել է 300 հայ զինվոր։ Այդ տարածքում տեղացիների ուժերով կառուցված եկեղեցին նույնպես այսօր կա, խոնարհված է։ Չորրորդ մարտը տեղի ունեցել ցախացքար կոչվող վանքի մոտակայքում։ Այստեղ էլ ուխտավորները մասնակցեցին բուն միջոցառմանը։ Այսօր մենք պարտավոր ենք նոր հաղթանակները տանելու։ Այսօր մենք պարտավոր ենք և մեր տնտեսությունը, և մեր բանակը, և մեր հայրենիքը, և մեր դպրոցը, և մեր եկեղեցի զորացնելու։ Ուրիշ ճանապարհ չկա։ Մենք անցյալին դիմելով ոչ թե այն դիտում ենք որպես մեր հետաքրքրասիրությունը բավարարելու միջոց, այլ բոլորի ուշադրությունը հրավիրում ենք այն գործնական օգուտի վրա, որ կարելի է քաղել այնտեղից, իսկ վարդանանց գործունեությունը իր մեջ ներառում է հենց այդ կիրառական նշանակությունը, այն գործնական օգուտը, որը անհրաժեշտ է նաև մեր օրյա ծերունդին, և վերջիվերջո այդ ոգով դաստիարակվելը, դա մեր հայրենիքի թիվ մեկ առաջնահերթությունն է։ Մենք նորից զգացինք, որ մենք վարդանանց զավակներն ենք, այս միջոցառումից շատ բաներ տուն կտանենք, բոլորիս էլ մեծ դաս կլինի, որ մենք պետք է միշտ հիշենք մեր վարդանանց նահատակների, միշտ բարձր պահենք նրանց հիշատակը։ Միջոցառման մասնակիցները ընթերցեցին նաև իրենց նամակ առաջարկը՝ պեղումների իրականացման, մատուրների շրջակայքի բարեկարգման անհրաժեշտության, առանձին թանգարան ստեղծելու վերաբերյալ։ Ստելա Գևորգյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։ Աշտարակ քաղաքում գտնվող կարմրավոր եկեղեցին միակն է Հայաստանում, որի կարմիր կղմինդր ետանիքը պահպանվել է մինչ օրս։ 7-րդ դարում կառուցված եկեղեցում պահպանվել են նաև նույն դարով թվագրվող որմնանկարներ, որոնց վերականգնման աշխատանքներով են այս օրերին զբաղված Իտալիայից ժամանած մասնագետները։ Այսօր կարծես մեզ համար հայտնագործություն է դառնում, որ մեր տաճարը սկսում է իր գաղտնիքները բացել մեր հայորդիները և համայն իհարկե քրիստոնյա աշխարհի արժե, որովհետև մինչև առայսօր չկա մեկ տուրիստական կազմակերպություն, մեկ, այսպես ասեմ, հավատավոր հայորդի կամ օտարական քրիստոնյա, երբ որ մուտք գործի Հայաստանը, առաջի հենց ուղերթը չկատարեն հենց կարմրավոր եկեղեցի։ Վերականգնող ճարտարապետ Արազարյանն ու որմնանկարների վերականգնման մասնագետ Քրիստին Լամուղեն վերջին տարիներին պարբերաբար հանդես են գալիս Հայաստանի և Արցախի եկեղեցիներում վերականգնման աշխատանքներ իրականացնելու առաջարկներով։ Նման աշխատանքներ արդեն կատարել են Դադիվանքում, Լմբատավանքում, Որոտնավանքում։ Կարմրավորում վերջերս են սկսել աշխատել։ Եկեղեցու պատերին արդեն նշմարվում են պատկերները։ Մուտքի մոտ հյուսիսային և հարավային պատերին Սուրբ Սարգիսն ու Սուրբ Գևորգն են պատկերված։ The problem here is that the color just disappeared. Խնդիրն այստեղ այն է, որ գույները անհետացել են, որովհետև որմնանկարի վրա մեկ այլ շերտ է եղել և երբ այն քանդել են, դրա հետ վնասվել են և դուրս են եկել նաև գույները։
միայն մի քանի տեղ կա, որ օրինակ կարող ենք տեսնել կարմիր գույնը. Աջ կողմի որմնանկարի վրա մի քանի տեղ և այն տեղ խորանի վրա, որտեղ Քրիստոսն է պատկերված. Քրիստոս պատկերված է կարմրավորի խորանի վերևում։ Այս պահին մասնակի մաքրված է նաև կամարի մի հատվածը։ Երևում է հավերժության նշանով զարդանկարչական հատված։ Եկեղեցու հյուսիսարևելյան և հարավարևելյան պատերը նույնպես մաքրվել են, սակայն այնտեղ որմնանկարներ չեն հայտնաբերվել։ Գմբեթարդի հատվածում Քրիստոսն է փառքի մեջ։ Սա Մարիամ Աստվածածինն է, որովհետև իր դեմքի արտահայտություններով հագուստի ձևով սա։ Եվ այստեղ էլ մի հատ ուրիշ սրբապատկեր կա, որը որ պարզչի թե ով է, սա էլ փորձնական անում ենք։ Եկեղեցու պատերին սվաղի 5 և նկարչական 3 շերտ կա, ուստի դա բարդացնում է որմնանկարները հայտնաբերելու ընթացքը։ Արազարյանի խոսքով, երբ իրականացնեն կոնսերվատիվ պահպանումը, այսինքն հայտնաբերեն և ամրացնեն պարզ երևացող մասերը, ճիշտ կլինի նաև շարունակել աշխատանքը և մաքրել այն հատվածները, որտեղ չկան որմնանկարներ։ Այս սև հատվածները, որ կան, չէ, այսինքն պիտի բոլորը մաքրվեն։ Մոմավառության հետևանքով այստեղ պարաֆին կա պատերին, ինքը լուսավոր կդառնա պայծառ, և որմնանկարները կշահեն դրանից, եթե մաքուր լինեն պատերը, որմնանկարները ավելի լավ կերևան։ Մասնագետները կարմրավորում կաշխատեն մինչև հուլիս։ Արազարյանի խոսքով բոլոր որմնանկարները նաև մեկնաբանության և գիտական աշխարհին ներկայացնելու կարիք ունեն։ Թե պետ Արուճում, Կոշում, Արցախում կան 6-7-րդ դարի պահպանված որմնանկարներ, սակայն կարմրավորի որմնանկարները ընթերնելի, տեսանելի, ամենահին և ամենամեծ որմնանկարներն են։ Աստղիկ Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Դանիական հայկական առաքելություն կազմակերպության և հայ առաքելական եկեղեցու Տավուշի թեմի միջև կնքվեց համաձայնագիր։ Ըստ որի թեմի 10 համայնքներում հոգևոր կյանքի վերաշխուժացման ուղղված ծրագրեր կիրականացվեն։ 2012 թվականից Դանիական հայկական առաքելություն հասարակական կազմակերպությունը Հայաստանում իրականացնում է լույսման կամ ծրագիրը։ Հոգևոր կրթության ու խնամքին զուգահեռ երեխաներն ստանում են համակողմանի գիտելիքներ, ձեռք բերում կենսական կարևոր հմտություններ։ Ապրիլ ամսից Տավուշի թեմում ևս մեկնարկել է լույսման կանցը։ Դանիական հայկական առաքելության ղեկավարներն այստեղ են ստորագրելու համատեղ աշխատանքները հավաստող հուշագիրը։ Մենք պատասխանատվություն ենք ստանձնում սկսելու լույս մանկանց ծրագիրը Տավուշի թեմում։ Բագրատ Սրբազանը շատ մեծ նշանակություն է տալիս երեխաների հոգևոր դասերակցությանը և կիրակնօրյա դպրոցների ստեղծմանը։ Այս ամենը մեզ մեծ ուրախություն է պարգևում և համոզմունք, որ ծրագիրը կհաջողի։ Առաջնայնությունը մենք մեր ծրագրերի, մեր գործունեության սահմանել ենք կիրակնօրյա դպրոցները, մեկ համայնք, մեկ դպրոց, ծրագիրը, որը կարծում եմ հիմնական հոգևոր գիտակցության մտածողության փոփոխություն կարող է բերել մեր համայնքներում, սկսելով մեր նոր սերնդից։ Ծրագրի շրջանակում կիրակնօրյա դպրոցներում դասավանդելու համար արդեն իսկ վերապատրաստվել են երեցկանայք և դպրոցների ուսուցիչները։ Դպրոցները հոգևոր մշակութային ուղղվածություն կունենան և կնպաստեն երեխաների ընդհանուր զարգացմանը։ Լույսման կանց նստեյության Տավուշի թեմում մեկնարկած մեկ համայնք մեկ դպրոց ընդգրկուն ծրագրի բաղկացուցիչն է, որով նախատեսված է թեմի յուրաքանչյուր համայնքում ունենալ քրիստոնեական դաստիարակության առնվազն մեկ կրթօջախ։ Հուսալից ենք, որ վերապատրաստվող ուսուցիչները կարողանան այդ պահանջները բավարարել և հոգևոր կիրակնօրյա դպրոցները դարձնել յուրահատուկ օջախներ այն համայնքներում, հատկապես որտեղ մենք եկեղեցիներ չունենք։ Տավուշի թեմում արդեն այս տարի կգործեն 70 նախատեսվող կիրակնորյաներից 30-ը։ Մեկ համայնք մեկ դպրոց ծրագիրն իրականացվում է պետական, հասարակական և միջազգային կառույցների ու անհատների աջակցությամբ։ Մենք ակնկալում ենք, որ վաղվա երեխաները մոտ մի 5-10 տարի հետո պետք է լինեն պայծառ մտքով քրիստոնյաներ, ովքեր պիտի իրենց ներուժը ներդնեն թեմի զարգացման մեջ։ Ժաննա Սարգսյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։ Նարեկը հայության խղճմտանկին ամենեն ջինջ աղաղակը, ամենեն ապահով և մաքուր միջոցն է, տալու համար կազդույրն ու սփոփանքը, որոնց կարոտն ունինք ամենքս, հոգեպես և ազգովին կրած ահավոր և աղետալի այնքան մրկումներ է ետքը, մեր խոցված հոգիներուն ամենեն անուշ բալասանը, մեր ազգային զգացումին ամենեն կազդուրիչ տեղն է ան։
Թորգոմ եպիսկոպոս Գուշակյանի այս խոսքերով նարեկաբույժ Արմեն Ներսիսյանը սկսեց իր դասախոսությունը, որը կազմակերպվել էր Սևանի Վազգենյան հոգևոր դպրանոցում։ Մեր ուսանողությանն էլ ես առիթը չեմ կորցնում, որպեսզի ուղղորդեմ Նարեկը ընթերցելու։ Նարեկը գանձ է մեր ժողովրդի համար և համայն մարդկության համար։ Արդեն 20 տարի բժշկական գիտությունների թեկնածու հոգեթերապևտ Արմեն Ներսիսյանն իր գործունեությունը նվիրել է Նարեկի բուժական ազդեցությունը կիրառելուն։ Երկար տարիներ բժշկության ոլորտում լինելով ես հասկացա, որ այն հոգեբուժությունը և ժամանակակից բժշկագիտական մեթոդները, որ մենք սովորում ենք, բոլորը կան Նարեկի մեջ, և շատ խանգարումներ կարելի է բուժել Նարեկով, ասում են նա։ Արմեն Ներսիսյանը հոգևոր դպրանոցի սաների հետ հանդիպմանը ներկայացրեց իր այցելուներից շատերի պատմությունը։ Նարեկի զորությամբ բժշկվածների մեջ կան մարդիկ, որոնք հայերեն չգիտեն, բայց նկարագրում են, որ անբացատրելիորեն զորանում են, լսելով Նարեկացու Աղոթամատյանի ձայնագրությունները։ Մասնագետներն ասում են, որ հավատացյալների իմունիտետը սովորաբար ավելի բարձր է լինում, իսկ Նարեկը բարձրացնում է իմունիտետը, ինչը միավ ձիահի բուժմանն է օգնում, որովհետև, ինչպես հայտնի, այն իմունային համակարգի հիվանդություն է։ Այն հիվանդը, ով որ հավատաց ճշմարիտ եկեղեցուն, ճշմարիտ դավանաբանությանը Նարեկին, լյովին կարող է միավ ձիայից ապաքինվել։ Դասախոսության ավարտին բժիշկը պատասխանեց նաև դպրանոցի սաների հարցերին, տեղեկացրեց, որ շուտով կլինի նաև Աղոթամատյանի նոր ձայնագրություն։ Արմեն Ներսիսյանը պատրաստվում է կարդալ այն գրափարով, համոզված, որ Նարեկի զորությունը ամբողջությամբ կփոխանցվի, եթե այն ընթերցվի բնագրով։ Աստղիկ Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական Կյանք։